Մեծարգո նախագաներ, պետությունների եւ միջազգային կազմակերպությունների հարգարժան ներկայացուցիչներ, վեհապարտեր, գերաշնոր սրբազան հայրեր, հարգարժան հյուրեր, սիրելի հայրենակիցներ. Այսօր մենք ծիծեռնակաբերդի բարձունքում ոգեկոչում ենք հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը. 100 տարի առաջ այսօրը, ապրիլի 24-ին, Օսմանյան կայսրության մայրաքաղաք Կոստանդնապոլսում եւ կայսրության այլ քաղաքներում հայ մտավորականների զանգվածային ձերբակալություններով սկսվեց լայնորեն իրականացվել 20-րդ դարի մեծագույն հանցագործություններից մեկը։ Դրան նախորդել էին հայ զինվորականների զինաթափումն ու կոտորածը։ Այն, ինչ կատարվեց 1915 թվականին եւ շարունակվեց հաջորդ տարիներին, աննախադեպ էր իր ծավալներով եւ հետևանքներով։ Հայ ժողովրդի արիմության հատվածը, որ հազարամյակներով ապրել էր իր տանը, իր բնորանում, իր հայրենիքում, տեղահանվեց եւ բնաջնջվեց համաձայն պետականորեն մշակված ծրագրի, բանակի, ոստիկանության, այլ պետական կառույցների եւ հատուկ այդ նպատակով բանտերից ազատ արձակված հանցագործներից կազմված հրոսակախմբերի անմիջական մասնակցությամբ։ Մարդկային լեզուն անզոր է փոխանցելու այն, ինչ ապրեց մի ողջ ժողովուրդ։ Սոսկ հայ լինելու պատճառով շուրջ 1.5 միլիոն մարդ սպանվեց, հավերժական լռության մեջ թաքցնելով մարդկային ցեղի այն երևակայելի վայրագությունները։ Մի մասն էլ վերապրեց սեփական կյանքի օրինակով, սերնդեսերուն փոխանցելով պատմության պատգամը։ Երեք հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցին սրբադասեց հայոց ցեղասպանության նահատակներին, նրանք այլևս զոհեր չեն, այլ իրենց հեղվածարյամբ մահվան եւ չարիքի հանդեպ հաղթանակ տարած սրբեր եւ արդարության կոչ անող երկնային զինվորներ։ Հարգելի ներկաներ, ցավոք ապրիլ ամիսն իր սևետ կթողեց ոչ միայն հայ ժողովրդի, այլև ողջ մարդկության պատմության մեջ։ Այդ ամիսն է համարում նաև Հոլոկոստի, Ռուանդայում եւ Կամբոջայում իրականացված ցեղասպանությունների սկիզբը։ Եվ այսօր, նույն ապրիլ ամսին, մենք ծիծեռնակաբերդում ենք հայոց ցեղասպանության հուշահամալիրում, բարձրաձայնելու, թող այսուհետ աշխարհի որևէ ծայրում հուշահամալիր կանգնեցնելու կարիք չլինի, հիշատակելու պատմության նոր ամոթալի էջեր, թող նոր ծիծեռնակաբերդներ, Յադ Վաշեմներ, մահվան հովիտներ եւ գիզոզիներ չլինեն։ Եվ այս պահի ուղերձը, բարձրանալով երկինք եւ միախառնվելով օրերս սուրբ աթոռում մատուցված խորախորուրդ պատարագի ելևէջներին, աշխարհի բոլոր կողմերում սփռված քույր եկեղեցիների միասնական ղողաժներին, թող ծրի հարյուրամյա ժխտողականության խավարն ու վեր դնի նույնիսկ մեր օրերում, 21-րդ դարում, ցեղասպանության սարսափներն ապրող մարդկանց տանջանքներին։ Սա է մեզ ասած պատգամը, որ մենք պարտավոր ենք փոխանցել հաջորդ սերունդներին։ Հիշողության եւ պատասխանատվության հարստված մեր քաղաքականության նպատակը մարդկության դեմ հետագա հանցագործությունների կանխարգելման
արդյունավետ մեխանիզմների ձևավորումն է։ Եվ ինչպես իրավացիորեն նշեց Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը, չարիքի քողարկումը կամ դրա մերժումը նման է նրան, որ թույլ տանք վերքն առանց վիրակապելու շարունակի արունահոսել։ Վերքն արունահոսում է, որովհետև աշխարհում շատ են չեզոքությունը, լռությունը, ժխտողականությունը և պակաս մարդկայնությունը։ Բայց չէ՞ որ դարեր շարունակ հենց մարդասիրությունն ու մարդկայնությունն են եղել մարդու իրավունքների միջազգային կառուցակարգերի ձևավորման շարժիչ ուժը։ Հենց բարոյական մղումներով և համամարդկային արժեքներով տոգորված Անրի Դյուրանը հիմք դրեց Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ստեղծմանը։ Հենց բարոյական արժեքներով և հայոց ցեղասպանության սարսափազդու իրեղությունից դրդված Ռաֆայել Լեմկինը ստեղծեց ցեղասպանության եզրույթը, որը ցավոք հետագայում բազմիցս պիտի կիրառվեր։ Ուշագրավ է, որ երբ Լեմկինին հարցնում էին, թե ինչ է ցեղասպանությունը, նա պատասխանում էր. «Դա այն է, ինչ պատահեց հայերի հետ»։ Այո, այսօր էլ քիչ չեն համամարդկային արժեքների ժխտման և պատմության խեղաթուրման դեպքերը, որոնք նպաստում են նմանատիպ հանցագործությունների կրկունությանը։ Մերձավոր արևելքում տիրող իրավիճակին բոլորս ենք ականատես։ Մենք պարտավոր ենք լուծումներ գտնել նախքան մարդկությունը մեկ անգամ ևս կդավաճանի իր տված այլևս երբեք խոստմանը։ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցը կարծես թե դարձավ նման հանցագործությունների դեմ միջազգային պայքարի մի նոր հանգրվան։ Միայն վերջին շրջանում աշխարհի տարբեր երկրներ և միջազգային կառույցներ ճանաչեցին 20-երորդ դարի առաջին ցեղասպանությունը։ Որոշները վերահաստատեցին այն, որոշ երկրներ էլ քրեականացրին այն մերժելու, ժխտելու փորձերը մեկ համոզմունքով։ Դա է համաշխարհային պատմության մութ էջեր լուսավորելու և նման էջեր այլևս չգրելու միակ ուղին։ Հարգարժան հյուրեր, տեղահանության և աքսորի տառապանքներից հետո Սիրիայի դերձորի անապատում վախճանվեցին 100 հազարավոր հայեր։ Դերձորում հուշարձան ու եկեղեցի էր կառուցված, որտեղ ամփոփված էին մեր նահատակների մասունքները։ Մի քանի տարի առաջ այդ եկեղեցու բակում ես արտասանել եմ հետևյալ խոսքերը. «Մենք ծրագրում ենք ապրել և շատանալ»։ Մեզ այլևս անհնար է վախեցնել կամ շանտաժի ենթարկել, որովհետև մենք տեսել ենք ամենասարսափելին։ Մենք ապրելու և արարելու ենք կրկնապատիկ ուժով և մեր ամեղ զոհերի փոխարեն։ Մենք նայում ենք առաջ, որովհետև դեռ շատ բան ունենք ասելու և տալու միմյանց, շատ բան ունենք ասելու և տալու աշխարհին։ Դեզորի եկեղեցու բակում, երբ հնչում էին այս բառերը, ես այսօրվա պես նայում էի առաջ։ Անցյալ տարի այդ նույն եկեղեցին հուշարձանի հետ միասին ուղակի պայթեցվեց։ Մեր զոհերի մասունքներն ու ոսկորները անգամ մինչև այսօր ոմանց հանգիստ չեն տալիս։ Սա է այսօրվա իրականությունը։ Նաև այստեղ է խնդրի արդիականությունը։ Մարդկության հիշողությունը պատմության յուրահատուկ մաղն է, ուստի համամարդկային պատմությունն առանձնահատուկ երախտագիտությամբ է մշտապես հիշում և հիշատակում այն բոլոր մարդկանց, երկրներին և միջազգային կազմակերպություններին, որոնք օգնության հասնելով ամենածանր պահին միլիոնավոր մարդկանց
ֆիզիկական գոյությունը միայն, այլև մարդկության հանդեպ մարդու սպանված հավատը։ Այսօր էլ ցեղասպանությունը մերժող դաժան, բայց նահանջող մեքենային ողջ աշխարհում դիմակայում են խիղճն ու ազնվությունը։ Հենց խիղճն ու ազնվությունն են մեր ժողականության հականիշը։ Ցեղասպանության ճանաչումը աշխարհի տուրքը չէ հայ ժողովրդին ու նրա զոհերին։ Ցեղասպանության ճանաչումը մարդկային խղճի եւ արդարության հաղթանակն է անհանդուր ժողականության ու ատելության հանդեպ։ Ուստի համայն հայության անունից շնորհակալ եմ ձեզ, նախագահ Անաստիադիս, նախագահ Նիկոլիչ, նախագահ Օլանդ, նախագահ Պուտին, շնորհակալ եմ միջազգային ողջ հանրությանը, իդեմս այստեղ ներկայացված պետությունների եւ միջազգային կազմակերպությունների, բոլոր նրանց, ովքեր մեր կողքին են, բոլոր նրանց, ովքեր ուզենային մեր կողքին լինել։ Մենք շնորհակալ ենք աշխարհի երկրների քաղաքացիական հասարակություններին եւ միջազգային մամուլի ներկայացուցիչներին, որոնք բարձրաձայնել ու բարձրաձայնում են հայոց ցեղասպանության ճանաչման կարևորությունը։ Շնորհակալ ենք այս տարի աշխարհում մեկ անցնող միջոցառումների ընթացքում հայ ժողովրդի կողքին կանգնած բարի կամքի տեր բոլոր մարդկանց։ Շնորհակալ ենք այսօր Ստամբուլի Թաքսիմ հրապարակում հավաքվածներին։ Նրանք ուժեղ մարդիկ են եւ ճիշտ գործ են անում իրենց հայրենիքի համար։ Հայ ժողովուրդը, հայ ժողովուրդը այսօր ևս մշտապես կանգնելու է նրանց կողքին, ովքեր տարապել են մարդկության դեմ գործած հանցագործություններից։ Ցեղասպանությունների դեմ միջազգային անզիջում պայքարը մեր արտաքին քաղաքականության անբաժանելի մասն է լինելու։ Շնորհակալ եմ բոլորիդ, որ այստեղ եք, վերահաստատելու ձեր հանձնառությունը համամարտկային արժեքներին, ասելու, որ ոչինչ չի մոռացվել, ասելու, որ 100 տարի հետո էլ հիշում ենք եւ պահանջում։ Շնորհակալ եմ։